Հայաստանի հարաբերության անկախության տոնի արթիվ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը շնորհավորական ուղեր ցեղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին Ամերիկայի Միացյալ Նահանգների անունից իմ ջերմ շնորհավորանքներն եմ հղում հայ ժողովրդին անկախության օրվա կապակցությամբ մենք շարունակենք աջակցել հայ ժողովրդի ժողովրդավարական ձգտումներին ինքնիշխանությանը եւ անվտանգությանը մեր համատեղ աշխատանքն անցած տարվա ընթացքում շարունակել է ամրապնդել եւ խորացնել մեր ժողովրդների միջև կապերը ամբողջ հայ ժողովրդին մաղթում եմ անվտանգ եւ խաղաղ անկախության տոն նշել է Բայդենը Ին նոր շրջափակման մեջ գտնված երկու զինծ առողի հաջողվել է դուրս բերել շրջափակումից, այս մասին հայտարել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արամ Թորոսյանն ին նոր շրջափակման մեջ գտնված կապիտան Արտյոմ Գևորքյանին եւ կրտսեր սերժանտ Արման Փիլոսյանին հաջողվել է դուրս բերել շրջափակումից գրել է նա Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի հետևանքով վիրավորում ստացած եւ ստացիոնարում բուժվող քաղաքացիական անձանցից մեկը մահացել է այս մասին հայտնել առողջապահության նախարարությունից երկուսի առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրության Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը սեպտեմբերի 22-ին Երևանում հանդիպել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ մայոր Էդվարդ Ասրյանի հետ տեղի ունեցել հանգամանալիս քննարկում Հայաստանի Հանրապետության սահմանամերջ շրջանների առանձին հատվածներում տիրող իրավիճակի վերաբերյալ քննարկել են ստեղծված իրավիճակում ՀԱՊԿ-ի հետագա հնարավոր միջոցները Գարկունիքի մարզի այցի ընթացքում ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի թիմը ՄԱԿ-ի մշտական համակարգողի պաշտոնակատար Լիլա Փիթերսիայի հայի գլխավորությամբ այցելել է ուժած համայնքներ։ ՄԱԿ-ի գործընկերների հետ այցելեցին Գավառ շատվան նորաբակ Կուտսոտ, Կականատես եղամարդկանց տղամարդկանց կանանց երիտասարդների եւ երեխաների մեծ տխրությանն ու տարապանքին շատերը նախկինում եւս բախվել են համայնքների ապրուսների միջոցների եւ տների կորստի հետ։ Խորապես տպավորված են բնակիչների տոկունությունից եւ իրենց երկրում խաղաղ եւ անվտանգ ապրելու համար իրենց իրավունքները պաշտպանելու կոչերից նշել է Լիլա Փիթերսը։ Եվրամիությունը մտադիր է Ռուսաստանի դեմ ամենակարճ ժամկետներում նոր պատժամիջոցներ սահմանել Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության կապակցությամբ այս մասին հայտարել է Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը նա ամփոփելով Եվրամիության երկրների արտգործնախարարների ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում անցկացված հանդիպան արդյունքները հայտարել է որ պատժամիջոցները կրելու են ինչպես անհատական այնպես էլ սեկտորալ բնույթ եւ մշակվելու են առավելագույնս արագ գործընկերների հետ համակարգման